Տեղյակ եք, որ այսուհետև մանկաբարձ գինեկոլոգները պետք է թեստավորում անցնեն։ Ոչ, առաջին անգամ եմ լսում, բայց ամեն դեպքում շատ ուրախ եմ։ Ճիշտ ասած, ես չգիտեմ, էդ ի՞նչ թեստավորում է, որ։ Ճիշտ ասած, տեղյակ եմ Facebook-ից, երեկ եմ կարդացել։ Ոչ, տեղյակ չեմ։ Որոշ բաներ լսել եմ հեռուստատեսությամբ եւ հույս ունեմ իրականություն կդառնա։ Ըստ ձեզ, արդյոք դա ճիշտ որոշում է հաշվի առնելով վերջին շրջանում նորածինների եւ ծննդկանների մահվան դեպքերի աճը։ Միանշանակ համաձայն ենք, որպեսզի անցնես տեստավորում, ավելի որակավորված լինեն, որպեսզի բոլոր կանայք լինեն ավելի վստահելի ձեռքերում։ Եթե ճիշտ կատարվի, իրական գիտելիքների համար կատարվի, համամիտ եմ, բայց եթե պետք է կատարվի ըստ ուրիշ բաներից ելնելով, այդ սխալ եմ համարում։ Հա, իհարկե։ Քանի որ այս տարի չեք տեսնում, մեր ռելացիոնությունը այնքան է բարձրացել, բնական է, ես կողմ եմ օրինակ։ Իհարկե։ Որ ավելի պրոֆեսիոնալ մասնագետներ դառնան։ Այո։ Ինչու՞։ Որովհետև դեպքերը հաճախակի են դարձել։ Ինչ եք կարծում, ինչ այլ քայլեր պետք է կատարվեն ծննդկանների եւ նորածինների մահվան դեպքերը նվազագույնի հասցնելու համար։ Տարվի պարտադիր ուշադրություն, սկզբից մինչև վերջ, հղիության։ Միանշանակ, իհարկե, բոլոր մայրերն իրենց վստահությամբ իրենք ուշադրության կենտրոնում են լինում, բայց չէ որ բժշկությունը այլ մակարդակի վրա պետք է լինի եւ պահի այդ ուշադրությունը։ Պետք է մարդկանց անտարբերությունը լրիվ վերանա մարդկանց միջից, բժիշկների անտարբերությունը, մարդկանց անտարբերությունը, ամեն ինչի վատ բաների սկիզբն ու վերջը անտարբերությունն է։ Ճիշտ ասած, այնպես չեմ կարող պատասխանել, այդ երևի առողջապահության նախարարը պետք է մտածի այդ հարցի շուրջ, բայց ամեն դեպքում պետք է որ բժիշկները անցնեն թեստավորում, ոչ միայն գինեկոլոգները, բժիշկները բոլորը։ Հենց թեստավորում անցնեն, գոնե ժամանակ սեմինարների մասնակցեն, գիտելիքները թարմացնեն, պետք է բժիշկների վրա աշխատել ընդհանրեն, իրաց հնարավորություն տան սովորել նորից, վերապատրաստվել, թե կուզ ուղարկել արտասահման, ոչ թե անընդհատ ավարտել են համալսարանը ու վերջ, դոփեն տեղում։ Ինչ պետք է արվի, գիտելիք պետք է ունենան, սերունդը պետք է գիտելիք ունենա։